Bien, merci beaucoup, Monsieur le Premier ministre. Շատ շնորհակալ եմ, պարոն վարչապետ։ C'était un immense honneur d'être reçu en Arménie pour essayer de vous aider dans la gestion de cette crise Covid. Մեծ պատիվ էր մեզ հյուրընկալվել Հայաստանում եւ կարողանալ աջակցել Հայաստանին COVID համաճարակի համատեքստում։ Votre accueil a été remarquable. Մենք շատ շոյված ենք, դուք մեծապես մեզ ընդունեցիք։ Et nous avons été heureux de pouvoir essayer de contribuer à aider autant que possible votre pays. Եվ կարող եմ գոհունակություն հայտնել, որ որքան հնարավոր էր մենք կարողացանք աջակցել, օգնել եւ կիսվել մեր գիտելիքով եւ որքանով դա եղավ նպատակահարմար, շատ գոհ ենք դրա համար։ Ce d'autant que les 10 personnes qui m'accompagnaient n'étaient aucunement d'origine arménienne et que je crois savoir qu'il y a toujours un peu d'arménien dans les individus. Առավել եւս իմ պատվիրակության ներքո, որը բաղկացած էր 10 հոգուց, ոչ ոք հայ չէր, բայց կարծում եմ, որ բոլորը շատ հայեցի մոտեցան հարցին եւ կարծում եմ, որ յուրաքանչյուր ոք ինչ որ մի հայի արյան նշույլ ունի իր արյան մեջ։ Il y a une deuxième mission qui va nous suivre à partir de mercredi. Հաջորդ առաքելությունը կժամանի Երևան չորեքշաբթի օրը եկող, avec cette fois beaucoup de gens de la diaspora arménienne. Այս անգամ այս առաքելության շրջանակներում ներգրաված կլինեն հայ սփյուռքից մեծ քանակությամբ մասնակիցներ, qui sont très heureux de rejoindre le pays et d'aider. Որոնք շատ ուրախ են ժամանել Հայաստան եւ կարողանալ օգնել։ Je ne peux que répéter les messages du Premier ministre et du ministre de la Santé. Կարող եմ այս պահին պարզապես կրկնել այն ուղերձները, որոնք արդեն իսկ ասվել էին պարոն վարչապետի կողմից եւ առողջապահության նախարարի կողմից։ Le respect des mesures, le masque, l'hygiène, la distanciation sociale sont fondamentaux. Հակահամաճարակային բոլոր կանոններին հավատարիմ մնալը հիմնարար ուղերձն է եւ հիմնարար լծակն է այս հիվանդությունից կարողանալու ազատվելու։ 100 nouveaux malades, 15 malades à l'hôpital, 5 malades en réanimation, 2 décès. 100 նոր վարակվածներ, ուրեմն վարակում են 15, նպաստում են դրան, որպեսզի 15 մարդ գտնվի հիվանդանոցում, որից 5-ը անպայման կգտնվի ռեանիմացիայում եւ որոնցից 2-ը անպայման կմահանան։ Այդպես է դինամիկան։ Les médecins, les infirmières, les soignants d'Arménie sont remarquables. Հայաստանում բոլոր այն բժիշկները, որոնց ես հանդիպեցի, իսկապես մեծ տպավորություն թողեցին ինձ վրա։ Ils travaillent énormément, sont déjà fatigués, mais continuent avec beaucoup de générosité et de solidarité à s'occuper de manière extraordinaire des patients. Նրանք շատ հոգնած են, արդեն իսկ ուժասպառ են, բայց աշխատում են այդուհանդերձ օրնի բուն, աշխատում են գիշեր ու զոր եւ աշխատում են սոլիդարության համատեքստում։ Il y a une bonne nouvelle récemment dans la possibilité d'utiliser un nouveau médicament que vous avez en Arménie qui s'appelle la dexaméthasone. Կա նոր լուր, դեքսամետազոն դեղամիջոցը հնարավոր է արդեն օգտագործվի նաև Հայաստանում, քանի որ այն առկա է Հայաստանում, որը օգնում է այս հիվանդության բուժման processus-ում։ Mais comme le Premier ministre l'a rappelé, c'est une longue histoire. Il faut tenir, ce n'est pas une sprint, c'est un marathon. Սակայն ինչպես նշեց պարոն վարչապետը, այս հիվանդությունը երկար ամիսների պատմություն ունի եւ այնպես չէ, որ այս դեղամիջոց է, որը անպայման ամենչապես է օգնելու եւ ամենչապես մեզ ազատելու է այս պատուհասից։ Et je souhaite bon courage et bonne chance à l'Arménie. Եվ ես ցանկանում եմ Հայաստանին հաջողությամբ պսակել այս գործը։